Պատրաստելու եմ թաբուլե աղցան։ Հիմնական բաղադրիչը բլղուրն է։ Բլղուրը ամբողջական ցորենի շոգեհարված, չորացված, մանրացված եւ կեղևահանված տեսակն է։ Բլղուրը լավ լվանում եմ հոսող ջրով, ապա ջրքամելով այն տեղափոխում տարայի մեջ, ավելացնում ծովի աղ, համեմունքներ, եռացրած ջուր այնքան, որ ծածկի մակերևույթը, խառնում եմ, ծածկում կափարիչով։ 1 ժամ անց ավելացնում տոմատի մածուկ, բուսայուղ, լիմոնի հյութ, ըստ ցանկության, խառնում եմ, որ համերը իրարով անցնեն, բլղուրով համասեռ մասսան և մյուս բաղադրիչները՝ հազարի թերթերը, մաղադանոսը, սամիթը, սոխը, սխտորը, կարմիր պղպեղը արդեն պատրաստ են։ Հաջորդաբար կտրատելով ավելացնում եմ բլղուրով տարայի մեջ։ Մարդկությունը բլղուրը օգտագործում է շուրջ 4000 տարի։ Հացահատիկի այս տեսակը ցորենը ոչ թե մեկ կամ մի քանի հիվանդություն է բուժում, այլ բուժում է ամբողջ օրգանիզմը, պահպանելով ֆիզիկական և մտավոր առողջությունը։ Բոլոր բաղադրիչները կտրատելուց հետո ևս խառնում և տեղափոխում եմ աղցանամանի մեջ։ Բլղուրով պատրաստված այս աղցանը հարուստ է սպիտակուցներով, ածխաջրերով, ճարպերով, եթերային յուղերով, վիտամիններով, հանքային աղերով։ Վերջում մաղադանոսի և սամիթի ճյուղերով ձևավորում եմ մակերևույթը։ Բարի ախորժակ։